Ներկայացնում ենք սեպտեմբերի 5-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով սահմանադրական դատարանի կայացված որոշմամբ խափանման միջոցի փոփոխման հարց չի կարող բարձրացվել։ Այդ մասին Շանթ հեռուստաընկերության հեռանկարի տաղավարում ասել է Հայաստանի արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը։ Երկու հոդվածի սահմանադրականություն է քննարկվել, և քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի 2-րդ մասը, որը վերաբերում է հիմնավոր կասկածի չափանիշի ստուգմանը կալանքի հարցը քննարկելիս, սահմանադրությանը համապատասխան է ճանաչվել, ինչն առերևույթ կարող է վկայել, որ խափանման միջոցի փոփոխման հարց չի կարող բարձրացվել։ Այնուամենայնիվ լուրջ չի լինի, եթե միանշանակ եզրահանգումներ անենք եզրափակիչ մասից դատելով, առանց կարդալու պատճառաբանական հատվածը։ Ուղղակի հենց 135-րդ հոդվածի 2-րդ մասը հակասահմանադրական չի ճանաչվել, նշել է նախարարը։ Այսօր ժամը 10:32-ին Երևանի Թումանյան 32 հասցեում գտնվող շենքի բակում նկատել են 2.5 տարեկան տղա երեխայի, ով ըստ նախնական տվյալների ընկել է նույն շենքի 6-րդ հարկից։ Երեխան հոսպիտալացվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Նրա վիճակը ծայրահեղ ծանր է։ Երեխան անգիտակից վիճակով տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք։ Տղայի մոտ առկա են զուգակցված վնասվածքներ, գանգի ոսկրերի ցիրկուլյար կոտրվածք, գլխուղեղի սալջարդ, ողերի կոտրվածքներ, կոնքոսկրերի կոտրվածքներ։ Միացված է արհեստական շնչառության սարք, անգիտակից է։ Վիճակը ծայրահեղ ծանր է։ Facebook-ի իր էջում տեղեկացրել է բժշկական կենտրոնի մամուլի քարտուղար Գևորգ Դերձյանը։ Ճանապարհային ոստիկանությունը նորամուծություններ է կատարել Երևանի մի շարք փողոցներում եւ խաչմերուկներում։ Մասնավորապես վերջին նորամուծություններից է Սայաթ-Նովայի Պողոտայի եւ Խանջյան փողոցի խաչմերուկի լուսացույցերի սյուներին տեղադրված հավելյալ լույսերը, որոնց գույները լուսացույցի համապատասխան ազդանշանին զուգահեռ փոխվում են, ինչի շնորհիվ վարորդները կարող են նախքան խաչմերուկին մոտենալը ճիշտ կողմնորոշվել։ Նորամուծություն է նաեւ Ադոնցի փողոցի հետիոտնային անցման վերևում տեղադրված պրոյեկտորը, որը սնուցվում է արևային էներգիայով։ Այն գիշերային ժամերին հետիոտն անցման պատկերը գծում ճանապարհին, նաև այդ կերպ վարորդներին զգուշացնելով հետիոտնային անցման առկայության մասին։ Գերատեսչությունից նշում են, որ նախատեսվում է մոտ ժամանակներում նորամուծությունները կիրառել նաև այլ խաչմերուկներում և հետիոտնային անցումներում։ Պետեկամուտների նախագահ Դավիթ Անանյանը 5 շաբթի կառավարության նիստից հետո հայտնեց լրագրողներին, որ եկամուտները հայտարարագրելու պետեկամուտների հորդորները մնացել են անպատասխան։ Դեռ 2018 թվականի վերջին Անանյանը կոչ է արել էստրադայի և շոու բիզնեսի աստղերին գրանցվել հարկային մարմիններում, հայտարարագրել եկամուտներն ու բարեխիղճ կերպով վճարել հարկերը։ Սակայն աստղերը ոչ միանշանակ ընդունեցին կոչը, իսկ շատերն ընդհանրապես անտեսեցին այն։ Այդ պատճառով պետ եկամուտների կոմիտեն մի շարք հանդիպումներ կազմակերպեց աստղերի և նրանց ներկայացուցիչների հետ հարկման սկզբունքներն ու հնարավորությունները հնարավոր պատժամիջոցները պարզաբանելու նպատակով։ Կոչերից հետո 3-5 ներկայացուցիչ արդեն արձագանքել է և հայտարարագրել իր եկամուտները։ Շուրջ 9 ներկայացուցիչի վերջերս ներկայացվել է կոնկրետ նամակ, որտեղ գրված են այն միջոցառումները, որոնց նրանք մասնակցել են ու երևի թե եկամուտ են ստացել, բայց մեր տեղեկատվական բազայում առկա ինֆորմացիայի հիման վրա նրանք 2018 թվականին ոչ աշխատավարձ են ստացել, ոչ որևէ կազմակերպության աշխատակից են եղել, ոչ դիվիդենդ են ստացել, ոչ էլ հանդես են եկել որպես անհատ ձեռնարկատեր։ «Մենք նամակով հորդորեցինք իրենց գալ և հայտարարագրել եկամուտները», ասաց Անանյանը։ Պետեկամուտների նախագահի խոսքով, քանի որ այդ կոչերին ոչ ոք չարձագանքեց, պետեկամուտների կողմից նախնական հաշվարկ կիրականացվի և կփոխանցվի քնչականին, որն էլ կորոշի, թե ինչ պատասխանատվության նրանք պետք է ենթարկվեն։
Եվրամիության անդամ երկրներից Հայաստանի քաղաքացիների հարկադիր վերադարձի տեմպերը չեն թուլանում։ 168 ժամ թերթի տվյալներով այսօր սեպտեմբերի 5-ին Գերմանիայից չարտերային չվերթով 40-ից ավելի անձինք հարկադիր կվերադարձվեն Հայաստան։ Այս տարվա ընթացքում սա արդեն երկրորդ չարտերն է։ Թերթը տեղեկացնում է, որ Եվրոպայից միգրանտների արտաքսման դեպքերը շատացել են, Եվրամիության երկրներում միգրացիոն քաղաքականության խստացման եւ Հայաստանում անցած տարի տեղի ունեցած քաղաքական փոփոխությունների արդյունքում։ Այժմ հետ են ուղարկվում նաեւ նախկինում քաղաքական ապաստան ստացած Հայաստանի քաղաքացիները, քանի որ քաղաքական ապաստանի հարցը քննվում է 3 տարին 1 անգամ, իսկ 2018-ին Հայաստանի Հանրապետությունում իշխանապողությունից հետո Հայաստանը Եվրամիության անդամ երկրների կողմից դիտարկվում է որպես ապահով և ժողովրդավարական երկիր։